Դիմակից այն կողմ։ Լուսանկարչական ճշմարտությունը առանց շպարի, առանց բառերի բացվել է լուսանկարիչ Ռոբերտ Ֆրանգյանի երկրորդ անհատական ցուցահանդեսը «Դիմակից այն կողմ» խորագրով։ Լուսանկարների այս շարքը հոգեբանական դաշտ է, որտեղ մարդը մնում է մերկ, բայց ազատ, առանց սոցիալական դիմակների, ֆիլտրերի կամ կեղծ կատարելության։ Մեր վերջին ամսագրի շապիկը անմահացրել է Ռոբերտ Ֆրանգյանը։ Լուսանկարչի նախորդ ցուցահանդեսից անցել է 3 տարի։ Ֆրանգյանը պատմում է, վաղուց կար ցանկություն երկրորդն ունենալու, բայց միայն 3 տարվա համառ աշխատանքի արդյունքում ստացվեց իրականություն դարձնել գաղափարը։ Երկրորդ ցուցահանդեսին շատ էի պատրաստվել, պատրաստվում գրեթե 2-3 տարի միտքը կար, բայց այս տարվա սկզբից արդեն որոշեցինք եւ գնացինք առաջ, սկսեցինք նախապատրաստական աշխատանքները։ Ցուցահանդեսի առանցքում կինն է ոչ որպես հասարակական գեղագիտական պատկեր, այլ ապրող էություն։ Առանց ֆոտոշոփի, առանց ֆիլտրերի, բնական դեմք, այսինքն մարդը պետք է տեսնի իրեն ոնց կա եւ միշտ մտածի, որ տենց ավելի գեղեցիկ է իմ կարծիքով։ Ցուցահանդեսի դռները բաց են 3 օր։ Այցելուները կարող են լուսանկարչական էքսպոնատները վայելել Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտական կենտրոնում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։